Աշխարհի տարբեր երկրներից հնչած հայտարարություններն ու ուղերձները կրկին ընդգծում են, որ 1915 թվականի հայոց ցեղասպանությունը շարունակում է մնալ ոչ միայն պատմական հիշողություն, այլև արդի քաղաքական ու բարոյական քննարկումների առանցքային թեմա։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն իր ուղերձում ընդգծել է ողբերգության համամարտկային նշանակությունը, այն կապելով ատելության վտանգավոր հետևանքների հետ։ Այսօր մենք գլուխ ենք խոնարհում 20-րդ դարի ամենասարսափելի ողբերգություններից մեկի հայոց ցեղասպանության 100 հազարավոր զոհերի հիշատակի առջև։ Անպաշտպան անմեղ մարդկանց դաժան կոտորածը ցնցեց ամբողջ քաղաքակիրթ աշխարհը, եւ դրա աղետալի հետևանքները հստակ ցույց տվեցին կրոնական ատելության, ազգայնականության եւ քսենոֆոբիայի հրահրման հետևանքները։ Ֆրանսիան ևս հանդես է եկել ցեղասպանությունը դատապարտող ուղերձով։ Ապրիլի 24-ին Ֆրանսիան հիշատակում է 1915 թվականի հայոց ցեղասպանությունը եւ հարգանքի տուրք է մատուցում դրա զոհերի հիշատակին։ Սա հնարավորություն է հիշելու, փոխանցելու եւ ընդգծելու այն անխզելի կապը, որը կապում է Ֆրանսիան Հայաստանին եւ ֆրանսիացիներին հայերին։ Մերձավոր Արևելքից ևս հնչել են կարևոր ուղերձներ։ Լիբանանի նախագահ Ժոզեֆ Աունը շեշտել է, որ ողբերգությունը մինչև այսօր բաց վերք է մարդկության խղճում եւ ընդգծել է Լիբանանի դերը որպես հայերի ապաստանի երկիր։ Խորը ցավով եմ հիշում այդ մարդկային ողբերգությունը, որը բաց վերք է դարձել մարդկության խղճի վրա եւ վերահաստատում եմ իմ անսասան նվիրվածությունն արդարության, ճշմարտության եւ մարդկային արժանապատվության արժեքներին։ Հայկական ծագումով լիբանանցիները երբեք յուր չեն եղել այս երկրում, այլ իսկական գործընկերներ եղել նրա կառուցման եւ բարգավաճման գործում։ Եվրոպական քաղաքական շրջանակներում ևս թեման շարունակում է մնալ օրակարգում։ Իսպանիայի խորհրդարանի падգամավոր Ջոն Ինյարիտուն ընդգծել է պատմական ճշմարտության անխուսափելիությունը։ Պատմական ճշմարտությունն անհերքելի է եւ այն ժխտելու յուրաքանչյուր փորձ ի վերջո դատապարտված է ձախողման։ Մենք ականատես ենք լինում ճանաչման կայուն եւ անշրջելի գործընթացի։ Թուրքիան պետք է հաշտվի այն իրականության հետ, որ միլիոնավոր հայեր ցեղասպանությունը վերապրածների ժառանգներն են։